Հարգարժան նախագահող, Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, Արցախի Հանրապետության Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, խորհրդարանական լսումների հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, տիկնայք եւ պարոնայք։ Այսօր սեպտեմբերի 26-ն է։ Ուղիղ 5 տարի առաջ այսօր Արցախի պաշտպանության բանակի զորամասերում իրենց երդմանը եւ կոչմանը հավատարիմ մեր զինվորները եւ նրանց հրամանատարները ծառայում էին մեր երկրին եւ պաշտպանում մեր հայրենիքը։ Այսօր նրանցից շատերը ամփոփված են Եռաբլուր փառքի պանթեոնում, շենացնում մեր երկիրը, ապրում իրենց ընտանիքներում, իրենց ծնողների հոգատարության, իրենց զավակների, իրենց կանանց սիրո եւ ջերմության մթնոլորտում։ Պատերազմը ստիպեց նրանցից շատերին կամավորագրվել հայրենիքի պաշտպանությանը եւ նրանց ընտանեկան ջերմությունը, ընտանեկան երջանկությունը վերածվել է սառը գերեզմանակարերի Եռաբլուր փառքի պանթեոնում եւ համայնքային գերեզմանոցներում, որովհետեւ կա մեկը, որը գողացել է նրանցից նրանց ջերմությունը, նրանց երջանկությունը, իրենց հայրենիքում ապրելու նրանց իրավունքը։ 5 տարի առաջ այսօր այս ժամին Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտը տոնում էր քաղաքի տոնը։ Քաղաքի բնակիչները մեծ ու փոքր, երգով, պարով, ուրախությամբ, բարձր տրամադրությամբ տոնում էին իրենց սիրելի, մեր բոլորի սիրելի, Հայաստանի թերևս ամենաբարեկարգ, ամենախնամված, նորակառույց շենքերով, դպրոցներով, մանկապարտեզներով լուսավոր քաղաքի տոնը։ Նրանք բոլորը հիմա առանց բացառության դարձել են փախստական, փախստական սեփական երկրում, որովհետև գտնվել է մեկը, որ գողացել է նրանցից նրանց քաղաքը, իրենց հիշողությունները, իրենց ապրումները։ 5 տարի առաջ այսօր այս ժամին Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու Արցախի թեմի հոգևորականները նախապատրաստվում էին կիրակնօրյա Սուրբ Պատարագի, որպեսզի ինչպես հնամյա հազարամյա տաճարներում, այնպես էլ նորակառույց եկեղեցիներում ու վանքերում անխախտ աղոթք հնչեցնեն հանուն հայ ժողովրդի, հանուն Արցախի, մեր բոլորի բարեկեցության եւ բարօրության։ Գողացվել է նրանցից նրանց տաճարները, գողացվել է նրանցից նրանց աղոթքները, որովհետեւ կա մեկը, որ կատարել է այդ գողությունը։ Հայրենիքի գող։ Սա է դաջվելու Նիկոլ Փաշինյանի ճակատին եւ գերեզմանին, եթե նա ունենա այդ գերեզմանը։ Հայրենիքի գող։ Հանցանքի այս տեսակը նկարագրված չէ Հայաստանի քրեական օրենսգրքում։ Պարզ պատճառով, որովհետեւ հայ ժողովրդի պատմության մեջ չի եղել դեռևս մեկը, որ գողանա մեր ժողովրդից իր հայրենիքը։ Հետևաբար ոչ մի իրավաբանի, ոչ մի տեսաբանի մտքով անգամ չի անցել, թե ինչ հանցանք է սա եւ ինչպես կարելի է այն նկարագրել եւ ինչ պատիժ կարելի է սահմանել դրա համար։ Հայրենիքի գող հանցանքի այս տեսակը չկա աշխարհի ոչ մի քրեական օրենսգրքում, որովհետեւ աշխարհի պատմության մեջ չի գտնվել մեկը, որ գողանա իր ժողովրդից իր հայրենիքը եւ դաժան պատժի չարժանանա Աստծու կամ դատարանի կողմից շատ կարճ ժամանակահատվածում ինքնասպանության թույնը խմելով կամ ռազմական դատարանի որոշումը արագ իրագործման արդյունքում։ Մեր դեպքը ցավալիորեն այլ է։ Հայրենիքի գողը ողջ է եւ առողջ, եւ նա շարունակում է ոչ միայն իշխել, այլ նաեւ շարունակում է գողանալ մեր հայրենիքի զավակների կյանքը, գողանալ մեր հայրենիքի այն մնացորդային հատվածները, որը դեռևս մազապուրծ է եղել նրա կեղտոտ այրունոտ ճիրաններից։ Ինչ ենք մենք ակնկալում մեր պատգամավորներից։ Քիչ առաջ այստեղ խոսվում էր խմբակցություններով պատկանելության, պատգամավորների դիրքավորման, քաղաքական կողմնորոշումների մասին։ Այս դեպքի համար այս մոտեցումները քննարկելի չեն, որովհետև անվստահության գործընթացի համար յուրաքանչյուր պատգամավոր կայացնում է անհատական որոշում, առաջնորդվելով իր խղճով, համոզմունքներով։ Իսկ ինչ ենք ակնկալում մենք մեր պատգամավորներից։ Բոլորից։ Ընդամենը այն, ինչի համար, որ իրենք երդվել են այս դահլիճում պատգամավորական լիազորությունները ստանձնելիս։ Կարդամ երդման տեքստի բովանդակությունը։ Հանուն համազգային նպատակների իրականացմանը եւ հայրենիքի հզորացման ու բարգավաճման երդվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի առջեւ ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը եւ օրենքները։ Ինչ են խոստացել կառավարության անդամները, այդ թվում Նիկոլ Փաշինյանը, չեն խոստացել, երդվել կառավարության անդամի պաշտոնը ստանձնելուց։ Երդվել են կատարել ժողովրդի առջև իրենց պարտավորությունները, հարգելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը եւ օրենքները։ Այսինքն մենք իրենցից ընդամենը ակնկալում ենք կատարել իրենց պարտականությունը։ Իսկ ո՞րն է ժողովրդի առջև ստանձնած պարտավորությունները։ Երդում, խոստումները, նախընտրական ծրագրերը, որ ներկայացրել են ժողովրդին։ Եւ ընդ որում այդ ծրագրերից պիտի իրականացնեն այն, որը օրինական է։ Եվ հիմա ի՞նչ է ստացվում, կարելի է խաբել մեր ժողովրդին, այսինքն կարելի է լինել խաբեբա շարլատան, գնալ ժողովրդին ներկայացնել ահա այս ծրագիրը, այս բովանդակությամբ, բերել այն հավանության արժանացնել ազգային ժողովի կողմից եւ դրանով կոչվել կառավարություն, որովհետեւ մեր սահմանադրությամբ կառավարություն է կոչվում այն սահմանադրական մարմինը, որը իրականացնում է պետության ներքին եւ արտաքին քաղաքականությունը այս ծրագրով։ Կառավարությունը չի կարող անել մի բան, ինչ որ գրված չի այս ծրագրում։ Կառավարությունը իրավունք չունի չանել այն, ինչ որ գրված է այս ծրագրում։ Բացեք ցանկացած էջ, կարդացեք ցանկացած տող։ Եթե չեն կատարում նրանք իրենց պարտականությունը, ի՞նչ պետք է արվի։ Ստեղ քննարկելու հարց ուղղակի գոյություն չունի։ Կառավարությանը պետք է անվստահություն հայտնվի։ Ես հիմա կավարտեմ, պարոն Մամիջյան։ Ստիպված եմ, կրճատել եմ ելույթը։ Եթե մեղավոր եմ, ժողովրդի առաջ դատեք ինձ, գնդակահարեք ինձ, ես այս գնդակահարության պատի տակ խոնարհ կկանգնեմ։ Եթե ես ներգրավեմ կոռուպցիայի մեջ, հանրապետության հրապարակում ինձ կախաղան հանեք։ Այս խայտառակ դաժան պատիժների ինքնապատժի հեղինակը Նիկոլ Փաշինյանն է։ Ուզում եմ նրան հիշեցնել, որ ինչքան էլ ինքը օբյեկտիվորեն գնահատի իր գործունեությունը, այնուամենայնիվ մարդասպանությունը մեր երկրում արգելված է եւ մահապատիժը արգելված պատժի տեսակ է։ Նրան այլ պատիժ է սպասվում։ Նրան օրինական պատիժ է սպասվում, օրինական դատանում, որովհետեւ հայրենիքի գողի հանցանքը չկա, բայց հստակ նկարագրված է պետական դավաճանության, ժողովրդի իշխանության յուրացման, ապօրինի գործողություններ իրականացնելու, պաշտոնական դիրքը չարաշահելու հանցատեսակները, որոնք սիրով սպասում են իրենց հանցագործին։ Իսկ մենք սիրով սպասում ենք մեր սիրելի ժողովրդին ազգային ժողովի մուտքի մոտ, որովհետև այս լսումներին զուգահեռ հիմա տեղադրված է այնտեղ էկրան, որտեղ մեր քաղաքացիները հետևում են լսումների ընթացքին, այնտեղ հանրահավաք չի լինելու, հանրահավաքը այստեղ է, ելույթները կհնչեն այստեղ, մարդիկ կլսեն այդ ելույթները ազգային ժողովի մուտքի մոտ։ Հավաքվեք, սիրելի հայրենակիցներ, տեր կանգնեք ձեր իշխանությանը, որպեսզի նա մեր հայրենիքը չհանձնի թշնամուն։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն։